Ողջույն բոլորին, օրվա կարևոր իրադարձությունն է նոյեմբերի 4-ի համար։ Օրը երեքշաբթի է եւ տեսնենք, թե մեզ բոլորիս ինչ է սպասվելու։ Բոլոր տարվա ծնված նշաններին է վերաբերվում։ Գնայինք առնետներին։ Ինչ է սպասվում առնետներին նոյեմբերի 4-ին։ Հարգելի առնետներ, այդ օրը տան հետ կապված ոչ իրադարձություններ ունեք կամ նաև առիթ է, կամ պետք է գնաք այդ առիթին, կողոձերը չի, հա, պետք է գնաք։ Նաև կարող է առիթ չի, ինչ որ մի բան է տեղի ունենում տան հետ կապված, ինչ որ փոփոխություններ եք անում, ինչ որ բաներ եք անում, տուն եք մաքրում, նաև դե սեղանի շուրջ եք նստելու, դա է, հա, որ կարող է եւ առիթ է։ Գումար կծախսեք նվերի հետ կապված, նվեր կգնեք եւ դա առիթի են ձեզ հրավիրել։ Չգիտեմ ում հետ սա կլինի, բայց այստեղ հստակ ինչ որ մարդիկ գնալու են առիթ։ Չգիտեմ ում հետ է սա կատարվելու։ Նայեք ամսեկանը, նաեւ ամսվա նշանները։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ցուլերին։ Ինչ է սպասվում ցուլերին նոյեմբերի 4-ին։ Հարգելի ցուլեր, եզեր, տարվա ծնվածն է սա։ Ամսվա ծնվածների հետ մի խառնեք, ես միշտ ասում եմ, որովհետև զգում եմ մեկնաբանությունից, որ միշտ խառնում եք։ Նաև այդ օրվա ինչ որ իրադարձություններ ունեք, որոնք որ յուրաքանչյուր ամիս ձեզ հետ կատարվում են, այդ օրը եւս կկատարվեն։ Նաև վերջի մեկ ամսվա իրադարձություն կարող է ավարտվել, որևիցե Գոհ այդ ամեն ամիսն է, որը ավարտվում է, բայց ինչ-որ մի բան ցավ է տալիս, միգուցե այդ ամիս չի լինում, ինչ-որ մի բան է։ Նաև հանկարծակի լուր կլսեք այդ օրը, կտատանվեք, ծանր ու թեթև կանեք, գործնական հանդիպում ունեք կամ գործնական խոսակցություն որևիցե մեկի հետ, միգուցե հարցազրույցի եք եւ այլն, նաև տնօրենի հետ խոսակցություն,
Եվ հուզված եք, կամ հուզվում եք, որ գնում եք, կամ տեղից դուրս գալուց եք հուզվում, նաև կողը արտասվում եք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք վագրերին։ Ինչ է սպասվում վագրերին նոյեմբերի 4-ին։ Հարգելի վագրեր, այդ օրը առավոտյան ուշադիր եղեք, կողեք վիճել ինչ-որ մարդկանց հետ, նաև կողը տուն եք մաքրում, որպեսզի հյուր ունենաք։ Նաև հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ, գումար կծախսեք կամ ընտանիքով կնստեք գումարի մասին կխոսեք։ Նաև սա երեխաներին է վերաբերվում, կողը առիթ է եւ գումար եք ծախսում երեխայի առիթի վրա կամ հաշվարկում եք ընտանիքով ինչքան գումար է պետք սա անելու համար, նա անելու համար։ Նաև հղիություն, ծննդաբերություն, սա ընտանիքն է, որը հավաքված է իրար գլուխ եւ ինչ-որ բաներ եք որոշում, ինչ-որ բաներ եք անում։ Հղիություն, ծննդաբերություն նույնպես։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք նապաստակների։ Ինչ է սպասվում նապաստակներին նոյեմբերի 4-ին։ Հարգելի նապաստակներ, այդ օրը սուտ կա։ Եվ ժամ, միգուցե ժամ են ասել չեն գալիս ճիշտ ժամանակին։ Նաև դուք ինքներդ ժամին պետք է ուշադրություն դարձնեք, որպեսզի չուշանաք։ Բացի դա էլ սուտը կա, պետք է ուշադիր լինել։ Նաև երեխաներն են այստեղ, երեխաները եւս, կարող են սուտ խոսել։ Ընտանիքն է, սա ընտանիքի անդամները նույնպես կարող են ինչ-որ մի բան ասել կամ չանել։ Ասել եւ չանել ավելի լավ է։ Նաև հղիություն, ծննդաբերություն, միգուցե դուք եք, միգուցե ձեր հարազատներից որևէ մեկն է կամ երեխայի առիթ է, որ պետք է գնաք կամ ընտանիքով հավաքվում եք իրար գլուխ եւ ինչ որ բաներ եք քննարկում։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնանք վիշապներին։ Ինչ է սպասվում վիշապներին նոյեմբերի 4-ին։ Հարգելի վիշապներ, այդ օրը ինչ որ իրադարձություններ ունեք, որոնք որ յուրաքանչյուր ամիս կատարվում են ձեզ հետ, կամ վերջին մեկ ամսվա իրադարձություն կարող է ավարտվել, կամ այդ յուրաքանչյուր ամսվա այդ կապված իրադարձություն կարող է ավարտվել, հեռախոսազանգ եք սպասում կամ դուք կզանգահարեք, սպասում եք ամենայն դեպս ինչ որ մեկին, ինչ որ բանի եք սպասում։ Եվ գործերը կավարտեք, կվերջացնեք, վերջնականապես լուծում կտակ ինչ որ մի հարցին, միայն յուրաքանչյուր քայլ անելուց առաջ երկար մտածեք, որտեղ այդտեղ սուտ կա, նաև վեճ։ Դրա համար երկար մտածեք մինչև վիճելը։ Նաև կարող է տուն եք մաքրում, դասավորում եք, չգիտեմ, ժամանակ եք վատնում դրա վրա, որ այդ օր այդքան է կարիք չկար, ինչ որ մեկ ասել է գալիս եմ եւ չի գալիս։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք օձերին։ Ինչ է սպասվում օձերին նոյեմբերի 4-ին։ Հարգելի օձեր, այդ օրը տան հետ կապված ոչ իրադարձություններ ունեք կամ ինչ-որ նորություն կլսեք ընտանիքի անդամների հետ, կապված նաև գուցե առիթ է, որ պետք է գնաք, որտեղ այստեղ նվեր կա, նվեր եք գնում կամ դուք եք նվեր ստանում։ Նաև նորություն դա կլսեք, ոչ հնարավորություն ձեր ձեռքից կարող եք բաց թողնել, գումար կծախսեք, դա նվերի հետ է կապված, դա նաև գումարի մասին կարող եք խոսել ինչ-որ մեկի հետ։ Եվ ոմանք ունեն սիրային ժամադրություն, ոմանք ունեն նաև պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։
Գնայինք ձերին։ Ինչ է սպասվում ձերին նոյեմբերի 4-ին։ Հարգելի ձեր։ Այդ օրը ոչ առիթ եք հրավիրված, նավրը ինչ-որ մեկին եք հրաժեշտ տալիս, դամար եք գնում, կարող է բանակ են տանում, կարող է գնում է օտար երկիր, ինչ-որ առիթ է կազմակերպել։ Նաև այդ օրը ինչ-որ մի բան ձեզանից կհեռվացնեք, ինչ-որ բան է հեռանալու, ինչ-որ կամ ինչ-որ մեկը նաև։ Ընդհանրապես սա բաժանում է նշանակում։ Եվ առիթի կարող են հրավիրել ձեզ նամակով, ծրարով, հրավիրատոմս են ուղարկում եւ այլն։ Նաեւ ոչ հարցում հաղթանակած դուրս կգաք, ինքնից ինչ-որ մի բան եք տալիս հաջախորդին եւ հաջախորդը գոհ է, ի վերջո կարողանում եք անել, ավարտել այդ ապրանքը եւ տալ օրինակ հաջախորդին։ Նաեւ ոմանք կարող է հղեն եւ գնում են յուրաքանչյուր ամիս բժշկական կենտրոն, նաև դա կարող է լինել ինչ-որ մի գործողություններ, որը յուրաքանչյուր ամիս էլի գնում են, մարդիկ սրսկվում են կամ եւ այլն։ Նման ինչ-որ գործեր կարող եք անել կամ վերջին անգամն է սա, որ գնում եք։ Ոչ է գաղտնիք կբացահայտվի այդ օրը, հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ եւ այստեղ օծերի հետ վիճում եք։ Նավրը բամբասում են կամ իրենց վերաբերմունքի հետ է կապված, մի խոսքով վիճում եք իրենց հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք այծերին։ Ինչ է սպասվում այծերին նոյեմբերի 4-ին։ Հարգելի այծեր, նաև ոչխարներ է կոչվում։ Այդ օրը ոմանք ժամադրություն ունեն սիրային կհանդիպեք իրար,
Ոմանք նաև պայմանավորվածություն իրենց հարազատ մարդկանց հետ եւ էլի կհանդիպեք։ Ոչ թե հարցում հաղթանակած եք դուրս գալու կարող, գումար նաև ծախսել, ինչ-որ բան վճարել, հանկարծակի լուր կլսեք այդ օրը, նորություն կիմանաք, նաև հանդիպում կամ շփում ձեր ընկերոջ հետ, միգուցե դա հա ձեզ հարազատ մարդը հանդիպում եք իրեն։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնային կապիկների։ Ինչ է սպասվում կապիկներին նոյեմբերի 4-ին։ Հարգելի կապիկներ, այդ օրը որոշ իրադարձություններ ունեք, որոնք որ կատարվում են ձեզ հետ յուրաքանչյուր ամիս, այդ ամիս եւս կկատարվեն, նաև գումար կարող եք ծախսել կամ այդ իրադարձությունները կարող են վերջանալ նաև գումար կարող եք ծախսել կամ գումարի մասին կարող եք խոսել, արժեքի մասին կարող եք խոսել, ինչ որ մի բանը սուտ է այդ օրվա ընթացքում հեռախոսազանգ կունենաք կամ դուք կզանգարեք ինչ որ մեկին, հանդիպում շփում ընկերոջ հետ եւ կամ հույսով եք կամ հույսնետել եք ընկերոջ վրա, որ ինքը կասի ինչ որ մի բան, այն ինչ որ process է այստեղ, որ նաեւ կապված է ձեր ընկերոջ հետ։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնայինք ակաղաղներին։ Ինչ է սպասվում ակաղաղներին նոյեմբերի 4-ին։
Հարգելի ակահաններ, այդ օրը աշխատանքի հետ կապված ոչ իրադարձություններ, ինչ որ ձեր ցանկությամբ էր այն կիրականանա։ Միգուցե բիզնես եք բացում, միգուցե առաջ է գնում աշխատանքը, միգուցե աշխատանքի եք ընդունվում կամ հենց այդտեղ, որտեղ որ ուզում եք, հենց այդտեղ եք ընդունվում աշխատանքի։ Ինչ-որ մի բան է աշխատանքի հետ կապված, որը ձեր ցանկությամբ էր։ Նաև դա կարող է լինել պետական աշխատողի հետ հանդիպում, էլի եւս ձեր ցանկությունները կիրականանան։ Ուրախ կլինեք, բարձր տրամադրություն կունենաք, պետական հիմնարկության հետ կապված հարցեր ունեք, դա հենց կարող է ուսման կենտրոն է, բժշկական կամ էլ աշխատանքի հետ է կապված, բանկ, դատական գործընթաց եւ այլն։ Նաև փաստաթուղթ այդ օրը կստանաք կամ միգուցե փաստաթուղթ եք ստորագրում, կարող աշխատանքի հետ է դա կապված, որտեվ իր մոտ են, հա, այդպես։ Նաև ինչ-որ մեկը նամակագրական կապի մեջ կլինի կամ նորություն կլսեք, բան եք պատվիրել, դա է գալիս ձեզ հասնում։ Նաև օցեր կան, նախանձություն արդեն, եթե ինչ-որ մի բան ձեզ մոտ լավ լինի, այստեղ նախանձություն է։ Եվ ովքեր որ հղի են եւ յուրաքանչյուր ամիս գնում են ստուգման, ապա դա կարող է գնաք եւս կամ ոչ է բուժում եք ստանում յուրաքանչյուր ամիս, այդ օրը եւս կգնաք։ Եվ տհաճ կան ժամի հետ կապված։ Նա ուշադիր եղեք, կամ այստեղ ու ժամի եք տուն գալիս, կամ չեք հասցնում տուն գնաք, ինչ-որ մի պահեր են այստեղ, որ ու ժամն է եւ տհաճ պահեր։ Կամ ժամ եք պայմանավորված եւ պետք է արագացնեք, որ գնաք հասցնեք։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք շներին։ Ինչ է սպասվում շներին նոյեմբերի 4-ին։ Հարգելի շներ, այդ օրը հանդիպում կամ շփում կունենաք ձեր ընկերոջ հետ։ Նաև առիթի կարող են հրավիրել, կարող է ինքն է ձեզ առիթ հրավիրում, այնտեղ առիթին երջանիկ կլինեք, լավ ձեզ կզգաք։ Ձեր ինչ-որ հաղթանակած դուրս կգաք ինչ-որ մի հարցում եւ գումար կստանաք, գուցե հաղթում եք ինչ-որ մի բանում։ Եվ տատանվում եք, կարող նվերի հետ է կապված կամ ինչ-որ մի բանի հետ, հա, տատանվում եք այդ օրը։ Այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։ Գնանք խոզերին, վարազներին։ Ինչ է սպասվում վարազներին նոյեմբերի 4-ին։
Հարգելի վարազներ, այդ օրը ոչ նամակ կստանաք կամ նամակագրական կապի մեջ կլինեք ինչ-որ մեկի հետ SMS եւ այլն։ Նաև փաթեթեսա, փաստաթղթի ստորագրումը, տան հետ կապված ոչ իրադարձությունները, միգուցե տան հետ է դա կապված, տուն եք գնում, փաստաթուղթ եք ստորագրում եւ այլն, ինչ-որ պահեր են։ Նաև երջանիկ եք, ձեր ցանկությունները կիրականանան, սպասում եք ինչ-որ մեկին, ինչ-որ բանի, այստեղ ժամադրված եք, ոմանք դրա իրեն եք սպասում կամ պայմանավորված եք ձեր հարազատ մարդկանց հետ իրենց եք սպասում։ Միգուցե տանը առիթ եք ստեղծում, եւ սպասում եք իրենց, որ գան։ Եվ ժամի հետ կապված ոչ ինչ-որ մի բան կիմանաք, ինչ-որ գաղտնիք կբացահայտվի, ինչ-որ բան է, որ չգիտեք, կամ ժամանակի հետ է կապված, կամ ինչ-որ մի բան է ժամի, ժամանակի հետ, երկուսն էլ կարող են լինել։ Այսքանը ձեզ համար։ Երկուսն էլ կան։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում։